2026 թվականն է, 2025 թվականն էլ անցանք։ Արդյոք մենք ճանաչեցինք Հիսուսին։ Արդյոք նրա խոսքը մեր կյանքում ապրում է։ Եթե դու ապրել ես երկար տարիներ եւ պատրաստվում ես էլի երկար տարիներ ապրել, ինչքան որ Աստված կյանք կտա, մի հարց եմ տալիս քեզ։ Եթե ապրում ենք, եթե ուրախանում ենք նոր տարիով եւ Սուրբ Ծնունդով, բայց չունենք այս խոսքը մեր կյանքում, չենք ընդունել այս խոսքը մեր կյանքում, ում է պետք մեր կյանքը։ Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց, որ ով որ հավատա նրան չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Երբ որ Հիսուսը ծնվեց մսուրում կույս Մարիամից, նա արդեն տրվեց Աստծո կողմից քեզ որպես փրկություն։ Երբ որ նա խաչը բարձրացավ եւ խաչվեց եւ արյուն թափեց քեզ համար, նա տվեց իր կյանքը, իր կյանքը, որ դու փրկված լինես, մեղքից ու դժոխքից ազատ լինես։